Talent, Sireli Talent Senior, let's go. Հետևյալն ուզում ասել նախ եկեք մեր զրույցս սկսելուց առաջ մեկ րոպե լռությամբ հարգենք մեր բոլոր նահատակների հիշատակը. Ջորջան, նախ ես ուզում եմ անդրադառնալ հետևյալին. Իհարկե, ես մի կողմից այդքան էլ հարմար չի իմ այս ճանապարհով անցնելը, բայց ես շատ ուրախ եմ, որ այս ճանապարհի շինարարությունը ի վերջո սկսվել է և ըստ տարի կավարտվի, ընդ որում հիմնանորոգում է տեղի ունենում ճանապարհի, բոլոր կոմունիկացիաները նորոգվում են, նորացվում են, և ես չգիտեմ, այս ճանապարհը վերջին անգամ երբ է նորոգվել, հաստատ 40 տարի առաջ, հերթական, ես հիմա այս այցերի ընթացքում այսպես հավաքածու եմ հավաքում ճանապարհների, մանկապարտեզների, դպրոցների, որ 40 տարի չի նորոգվել և նորոգվում է, և էլի էստեղ ներկայացրել են իստեղեկանք, թե ինչա արվել ես ընթացքում և արվում, և լավ առիթա, որ իրար հետ նաև ստուգենք, առաջին Թալին քաղաքի փողոցների ասֆալտապատման ծրագիր, սա ենթադրվում է այս ծրագիրն, հա, էլի ուրիշ փողոցներով են ասֆալտապատվում հիմա, սուբվենցիոն ծրագրերով են ասֆալտապատվում, հաջորդը, համայնքի Գորկու և Չարենցի փողոցների ասֆալտ բետոնը ծածկույթի հիմնանորոգում, համայնքի Միշակ փողոցների լուսավորության անցկացման աշխատանքներ, իրականացվելա թե իրականացվումա, Թալին ցամաքսար նոր արտիկ 75 ճանապարհի հիմնանորոգում, սա այս ճանապարհն է, թե էլ այս չէր, համայնքապետարանի դահլիճի ջեռուցման համակարգի և 3 սենյակների հիմնանորոգման աշխատանքներ, թիվ 3 մանկապարտեզի դահլիճի խաղահրապարակի հիմնանորոգման աշխատանքներ, Թալին համայնքի Միասնիկյան, Թումանյան, Թումանյան երկրորդ նրբանցք, Տերյան առաջին նրբանցք, մեխանիզատորներ, Կոմիտաս, Շիրազ, Թամանցիներ, Սայաթ Նովա և Ալբերտ Խաչատրյան փողոցների ասֆալտբետոնե ծածկույթի հիմնանորոգման աշխատանքներ, համայնքի Քոթանյան, Ժիրան, Ավետիսյան, Ռենե Լևոնյան, Այգեստան, Գայի և մեխանիզատորների երկրորդ նրբանցք, Սարյան առաջին նրբանցք, փողոցների լուսավորության անցկացման, 16 փողոցի 120 լուսատունների փոխարինում լեդերով և ֆոտովոլտային կայանների տեղադրման աշխատանքներ, սա իրականացվել է, թե իրականացվում է, եղել է, դե բայց այդ բարձր ասեք, որ եղել է, որ իմանանք եղել է, Խանջան 21-23 ԲԲՇ-ի կտուրների և Տերյան 26 շենքի մուտքերի հիմնանորոգման աշխատանքներ, արվելա, արվելա, ընթացքի մեջ է, այս երևի էսա,
Թալին քարակեր Թուրքիայի սահման միջպետական նշանակության ավտոճանապարհի շինարարությունն է տեղի ունենում։ Սա հետ է Թալինի մայր Ջրանցքի մաքրում և նորոգում նախատեսված է, Թալինի մայր Ջրանցքի առաջին հերթ աճյուղի մաքրում նորոգում, Թալինի մայր Ջրանցքի երկրորդ հերթ մաքրում նորոգում, Թալինի մայր Ջրանցքի երրորդ հերթ ձախճյուղ մաքրում և նորոգում։ Այս տարի նախատեսվող սուբվենցիոն ծրագրերն են Թալին համայնքի Սարյան երկրորդ նրբանցք, Պարու Սևակ, Լևոնյան, Կրպեյան նրբանցք, Շահումյան փակուղի փողոցների գիշերային լուսավորության անցկացման և ֆոտովոլտային կայանի տեղադրման աշխատանքներ և պետական բյուջեից քաղաքաշինության կոմիտեի կողմից իրականացվում է Թալին քարակերտ Թուրքիայի սահման միջպետական նշանակության ավտոճանապարհի հաջորդ հատվածի շինարարությունը։ Ահա, եւ Թալինում նախատեսվում է հիվանդանոցի կառուցում, սկսել է կառուցումը, թե նախագիծը վերջնական փուլում է եւ այդ կառուցումը նույնպես տեղի կունենա։ Ահա, ես ուրախ եմ արձանագրել, որ այսքան աշխատանքներ արդեն իսկ կատարվում են եւ շատ կարեւոր է, որ մենք այս հանդիպումները սկսում ենք այդ աշխատանքների կատարման ամփոփումից։ Սիրելի հայրենակիցներ, ես հիմա ուզում եմ անդրադառնալ մի թեմայի, որը սակայն ուղղակիորեն կապված չի Թալինի հետ և կապված է ամբողջ հանրապետության հետ։ Գիտեք, 2018 թվականի հեղափոխությունից հետո ես հստակ հայտարարեցի, որ իմ վարչապետ դառնալուց հետո վենդետաներ չեն լինելու, կադրային ջարդ չլինելու, և հիմա հետահայաց շատերը Եվ շատերս դժգոհ ենք այդ դիրքորոշումից և դժգոհ ենք այդ իրողությունից, բայց մենք արել ենք այն, ինչ որ պարտավորվել ենք ժողովրդի առաջ։ Եվ այսօր ժողովուրդը հայտնվել է Հայաստանում բարձրագույն իշխանության կարգավիճակում։ Դուք հունիսի 20-ին և ոչ միայն դուք, բոլոր նրանք, ովքեր ընտանիքներից են հետևում, պատշգամբներից են հետևում և նրանք չեն հետևում, բոլոր քաղաքացիները հունիսի 20-ին կայացնելու են որոշումներ և լուծելու են հարցեր, որոշելու են քաղաքական ճակատագրեր, բայց ես նաև ուզում եմ ասել հետևյալը, ինչպես 2018 թվականի հեղափոխությունից առաջ ասել եմ, որ կադրային ջարդեր չեն լինելու, հիմա ուզում եմ ասել, որ կադրային ջարդեր լինելու են և ջարդեր են ենթարկվելու։ Եվ կադրային ջարդեր են ենթարկվելու են պաշտոնյաները, ովքեր 2018 թվականից հետո հեղափոխության տված հնարավորություններից օգտվելով ծվարել են ժողովրդի իշխանության միջանցքներում և այս ողջ ընթացքում կատարել են տրոյական ձրու դերակատարում։ Այո, տվեք այդ կադրային ջարդը անելու մանդատը և մենք բոլոր այդ տրոյական ձիերին դուրս կշպրտենք Հայաստանի պետական կառավարման համակարգից։ Ես ասել եմ ուշադրություն և խնդրում եմ իմ խոսքերը կոնտեքստից հանկարծ որևէ մեկը չփորձի կտրել։ Ես ասել էի, որ վենդետաներ չեն լինելու։ Այսօր ինձ տարբեր հավաքներից, նախընտրական հավաքներից ուղարկում են լուսանկարներ։ Ուղարկում են լուսանկարներ և մարդիկ այդ հավաքներին կանգնած են ծուռ վզերով, այն մի հատ գրական արտահայտություն կա, չէ՞, որ ասում է, ոնց որ թոկը վիզ դնգնելով տարածելն են։ Ակնհայտ է, որ որոշ հիմնարկների ղեկավարներ, որոշ համայնքների ղեկավարներ իրենց վարչական լծակներ օգտագործելով մարդկանց տանում են հավաքների։ Իհարկե ես իրավապահներին ասում եմ, որ մենք ուղենքում դրիթ ենք մրցրել, որ մարդկանց հարկադրաբար հարկադրելը, հավաքին մասնակցելը կամ հետ պահելը քրեորեն պատժելի է, բայց այս դեպքում կամ պրոցեդուրաներ, այդ մարդիկ պետք է գնան ցուցմունք տան,
անչունեն, ասեն, որ այո, ինձ ես իր մծակներով ստիպեցին, ասեցին, սպառնացին, ակնարկեցին, այդ իրավական ընդհացակարգերը լինում են թող լինեն, բայց ես հիմա ասում եմ շատ և ուղիղ հստակ, ընտրություններից հետո լինելու են վենդետաներ այն համայնքների ղեկավարների նկատմամբ, ովքեր ժողովրդին փորձում են ենթարկել հարկադրանքի, այն հիմնարկների, ինչի հետ ակտքում, մասնավոր կլինի այդ հիմնարկը, չգիտեմ հար են կլինի այն հիմնարկի ղեկավարները, որ իրենց աշխատողներին որևէ հարկադրանքի ենթարկել են, ենթարկվելու են ամենադաժան, բայց քաղաքական վենդետաների, ամենադաժան, բայց քաղաքական վենդետաների. Եվ ինչպես 2018 թվականին, էլ եմ ասում, հանկարծ կոնտեքստի չկտրեք, խոսքը ֆիզիկական հաշվեհարդարի մասին չէ, խոսքը քաղաքական և քաղաքացիական վենդետան, այդ համայնքի ղեկավարները կարճասած ռադ են ելնելու և ընտեղ լինելու են արտահերտ ընտրություններ, այդ հիմնարկների ղեկավարները թեկուզ սեփականատերեր ունեն, ինչի է տակտքում, եթե սեփականատերերը կփորձեն դիմադրել, սեփականատերերով էլ կզբաղվեն, իրանց էլ կենթարկենք ամենադաժան քաղաքացիական վենդետաների, դες զգուշացնում եմ, դե հանկարծ չփորձեք տպրտակ, եվ ուրեմն ինչպես 2018 թվականից ձեզնից ստացել ենք թավշյա մանդատ, այսօր մենք ձեզ ասում ենք, գնացեք ընդրական տեղամասեր և մեր թավշյա մանդատը փոխարինեք պողպատի մանդատով, և դուք կտեսնեք քաղաքական վենդետաներ, և դուք կտեսնեք քաղաքացիական վենդետաներ, և դուք կտեսնեք կադրային ջարդու պշուր, կադրային ջարդու պշուր, բոլոր ստահակները կշվելու են պետական կառավարման համակարգից, ով ժողովրդին ներողամտությունից օգտվելով 3 տարի գործել են ժողովրդի դեմ, բոլորը հատ-հատ վզներից բռնած անձամբ դուրս են շպրտելու պետական կառավարման համակարգից, և ուրեմն պատրաստվեք քաղաքացիական վրեժի, պատրաստվեք քաղաքացիական վենդետաների, պատրաստվեք կադրային ջարդերի, և ուրեմն Հայաստանի Հանրապետությունում ապագա կա, չէ, չեղավ, չեղավ, ես ասում եմ ապագա կա, դուք ասում եք կա ապագա, չէ, սա ուղակի խաղ չի, սա մեծ էմոցիոնալ կա պաստեղծում ես հարթակի և հրապարակի միջև, որդ կապը պետք ալինի անխաղտելի, ես ասում եմ ապագա կա, դուք ասում եք կա ապագա, և ուրեմն ապագա կա, ապագա կա, ապագա կա, սիրում եմ բոլորիդ, հպարտանում եմ բոլորովդ, ես խոնարվում եմ բոլորիդ առաջ, և ուրեմն կեց է ազատությունը, կեց է Հայաստանի Հանրապետությունը, կեց է մեր երեխաները, որ ապրելու են ազատ և երջանիկ Հայաստանում, դուխով ժողովուրդ, դուխով! Can we go to the next one?
Thank you.